Էջ որ կա արդեն երկար ժամանակ, թող ծապտան նրանք, ովքեր ոչ։ Թող ծապտան նրանք, ովքեր կյանքում գոնը մի անգամ մեծ մարդ են տեսեք, կապ չունի, լսում է, չի լսում, ասեն է, ո՞նց եք, ռազմիկ ձյա, ջոլիկ տա, ո՞նց եք, այս մարդը նորմալ լսում է, ինքս են գորում իրա վրա, ինքը չի հասկանում։ Թող ծապտան նրանք, ովքեր չայ խմելուց կամ ինչ-որ սոկ խմելուց, ասես կետ է եղել, բանի մեջ, ասես մանր կետ է, որ զզվելի չի, կարելի է, բան, ու սենց հարմարացրել են, որ սենց ֆրցնեն խմելուց կետը սենց հետ գնա, բայց կետը ոնց ֆրցրել են, կետը սենց չէ, սենց բաժակը սենց սան ու կետը քո հետ սենց բան։ Հետո սենց բարձրացնում ես իրան, ռեսկի չացնում ես, պատի վրից սենց քաշում։ Ով չի արի արեք, տենց հաճույք չկա։ Թող ծապտանեն, ովքեր ինչ-որ տեղ են գնացել, նվեր են ունեցել, ունենց մոտիկ մարդ չի, որ սենց մտնեն նվերը տան, սենց երկրորդ անգամ են գնում, կամ առաջի անգամ, սենց ցելաֆոնով կամ խմիչքն է, կամ նվերն է, սենց մտել են միջանց, կնդեն դանգալա, ու այդ մամա սենց ուշացած են, որ չեն իմացել, նվերը հիմա միջանց կդնեն, չէ, որ չի գիտեն, տանեմ սպալինակ խառնվի օբշի հետ, չէ, եթե լավ նվեր չի, թող խառնվի օբշի հետ, եթե բանա սենց է, որ սենց չգիտեն ուն տան բան, սենց մի հատ մորքուրի աղջիկա գալի, սենց ժոգում ես, որ այդ ինքն է, որ դու իրան պտիտաս, ինքը տանի դնի ոպշի նվերների հետ, էղել է, տենց ուշացում դարձրեք, այդ մորքուրի աղջիկա համարյա ամեն քեֆերին լինում է։ Թող ծապտան նրանք, ովքեր պուլպուլակում, սենց գնացել ջուրխում, երկի լիք երեխեք են վազլով եկե, սենց հետ են քաշվել, երեխեք է սենց խմելով սենց քեզ են նայում, չէ՞ իրար են ջրում բան, ազի ջան, գնա, ձաձան բանա, սենց Թող ծապտան նրանք, ովքեր այդ սերայից, սենց լիֆտի մոտ սպասելուց են եղել, որ արդեն լիֆտը սենց եկի բացվել, այդ պահին սենց մեծ կին է եկի, ինչ-որ կան այկ, բան, ասես նստեք, չէ տղա ջան, նստեք, բան, նստել են, բան, ասես լավ դա երկրորդ կռուգ, սենց երկրորդ կռուգ, բան, մեկ էր մի հատ էլ էր երկրորդ, այդ ավտոյի մնացած կան այկ են եկի, սենց եկին, հա բան, անցեք, չէ, ինքը չգիտի, որ դու արդեն երկրորդ անգամ, չէ, չէ, լավ, քե լախ, բրքել, ոտով, այդ հանկան են գնում, սենց զզվելով միջև չորորդար գնացել են։ Թող ծապտան նրանք, ովքեր գոնը մի անգամ կյանքում տեսել են մեկին, որ ասես դաշնամուր է, տեսե՞ վայ դաշնամուր, բան, ասես գնացել է, բացել է, հարցրել են, նվագում ես, աչով եմ նվագում, ձախով չեմ կարող, աչով, պարապել է տունը։ Թող ծապտան նրանք, ովքեր ինչ-որ իրանց հետ հենց եղացած կնկա, ասես բան, քեզ բան էր բարևում, Մալացիայից Գագոն, բան, Գագոն, հա, Գագոն, ախպեր, որ Գագոն, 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 էդ ինչա, պոյսկ ես տալի, մտնում ես Գագո պապկա, Գագոն, Գագոն, Ռուբոն, չէ, Գագոն, բա, Գագոն, ի՞նչ Գագոն է դա։ Թող ծապտան նրանք, ովքեր կյանքում ասես ոգևորված բան են պատահել ընկերներով, ոչ իմ ախպեր բան եղավ, հրասուն ծեկավ ընկերու հետ, ախպեր ընկերուն է կարճակը, ոչ իմ ատեք խաշկշոցը պահան ախպեր, այսենց բան է պատում, եկեր մի հատ ուրիշ մարդ է գալի, բարև ձեզ, բարև բան, որ կոմպլեքսավորվում է, ախպեր, ոչ չէ բան արեց բան, ու էլ ցույց չի տալի դրանք, ասես բան, չես կարում, չես ասես բաներ արել։ Թող ծապտան նրանք, ովքեր տունը լենտով ապարատ ունեն, բայց միջև հիմա չեն գցում, երբ պետք է գա, երեխուն են տալի խաղում աբան, Հապեք, և վերջի թող ծապտանը, որը կյանքում համոզված եմ բոլորի հետ կյանքում գոնե մի անգամ հանդիպած կլինի։ Հարուզ ես, ես, կարելի է, կարելի է նստել, ես նոր նայում էի, չտենցտ երկար կներ եք ուտենց նագլի նայում էի, սկզբից իմացա ձեր ընկերն ձերդ, բայց հետո զգացի, որ ձեր հետ չի, եթե չի գիտեմ, դեմ չեք, ուղակի էր, առանց բանի, չգիտեմ, ոնց ինչ հայացքների տեր աղջիկ եք, կարելի ձեր այս տանգոն պարել, կարելի, ընտրա, ընտրա։ Հեսա, ոչինչ է, երկրորդ պարը, ոյս առակը չգիտեն ինչ խոսան, նայ։ Հա, չգիտես, սենց, ոչ ենա ձերը թողի, ոչ ենա ձերը թողի, ոչ ենա բա, սենց, հիմա, եկր, որ… Լավ, մյուս անգամ տողմ…